Wildberries-ում ապրանքների վաճառքի երեք ուղղություններ, որտեղ շատ փող կա։ Առաջինը հագուստն ու կոշիկն է։ Այս նիշաները ամենամեծն են Wildberries-ում և այստեղ ահռելի մեծ վաճառքներ են լինում։ Բայց կան նրբություններ, որ պետք է իմանաք։ Առաջինը, ապրանքները հիմնականում սեզոնային են և պետք է ճիշտ սեզոնին ճիշտ ապրանքներով մուտք գործել։ Երկրորդը, ապրանքների ետ վերադարձների տոկոսը բարձր է։ Պետք է կարողանաք աշխատել ձեր պրոդուկտի հետ, որպեսզի ձեր ապրանքների գնման տոկոսը հնարավորինս բարձր լինի։ Երկրորդը դա կոսմետիկան և խնամքի միջոցներն են։ Այստեղ նույնպես շատ վաճառքներ են լինում, քանի որ Wildberries-ից օգտվում են հիմնականում կանայք և աղջիկները։ Այս նիշայում նաև շատ բարձր է կրկնվող գնումները, այսինքն մեկ գնորդը պարբերաբար երկար ժամանակ կարող է ձեզնից գնումներ կատարել։ Այստեղ պետք է կարողանաք աշխատել բլոգերների հետ, քանի որ այս նիշայում բավականին շատ ինտեգրացիաներ են լինում բլոգերների հետ, այսինքն թրաֆիկի մեծ մասը գալիս է արտաքին գովազդներից։ Երրորդ ուղղությունը դա տնտեսական պարագաներն են և մաքրող միջոցները։ Այստեղ նույնպես կրկնվող վաճառքների տոկոսը բավականին բարձր է, բայց նույնպես ցանկալի է կարողանալ աշխատել բլոգերների հետ։